Երկիջ Արկադի Դումիկյանը բավականին հաճախ է ճամփորդում, կապված իր համերգային ծրագրերի ու նախագծերի հետ։ Երկիջը պարբերաբար այցելում է նաև Հայաստան և այդ կադրերով կիսվում է սոցիալական ցանցի իր էջերի հետևորդների հետ։ Հերթական անգամ Արկադին բավականին հումորային հոլովակ էր հրապարակել թեմայի վերաբերյալ։ Այս հենց եք ապրում, ոչ տուն, ոչ տեղ։ Merci. Ժողովուրդ ջան, վերջը պսակին, ծնողներս ասին Էրիկա փրփրած, պիտի պսակ։ Բախտավոր ենք Սվե ջան, ցանկանում եմ մեզի մի հատ ղոչ տղա, երկու հատ աղջիկ։ Ժողովուրդ ջան, ինչ ասեմ, հումորը դեպի իհարկե քավոր ենք այսօր, մեր գեղեցիկ զույգին է բախտավոր։ Բախտավորն են, ապորցանք իհարկե շատ-շատ բալիկներ։ Անամ խարոշովա վեչերա։ Վլադիմիր Բարիսիչ, կակ տամ։ Սուպեր։ Thank you.
Գեզ ինչ լավնես Գեղեցկուհի հայ աղջիկ ես Սիրուն աղջիկ Սիրուն աղջիկ Սիրուն աղջիկ Գեզ ինչ լավնես Այսօր լավոր է Կաղտուկ սարով Ախսանյացում է Հարում ջան կանարեք Thank you.